իհարկե գրողին անձնական ճանաչելը այլ զգացողություն է, բայց դրանից դուրս Հրանտ Մաթևոսյանը բոլորինս է, ու անկախ նրանից, թե մենք նրան ինչպես ենք ճանաչել, ինչքան ենք կարդացել, ինչքան ենք խորացել, այնուամենայնիվ գրողներ կան, որ հանրային են դառնում, անկախ իրենց, թեկուզ մեկ ստեղծագործության մակամբ հայտնի են դառնում և հանրաճանաչ։ Մեծանուն արձակագիր Հրանտ Մաթևոսյանի 80-ամյակն է այսօր, ու այսօրը առիթ է, որ գրողի ու նրա ստեղծագործությունների մասին իրենց խոհերը կիսեն նրա արձակը գնահատողները, ընթերցողները, պարզապես Մաթևոսյան սիրող մարդիկ։ Լրագրող Վաղարշակ Հորխմազյանը պատմում է, որ Հրանտ Մաթևոսյանի գրական աշխարհը ճանաչել է 30 տարի առաջ, երբ իրեն Մաթևոսյանի երկաթորյակն են նվիրել ու որպես բանավոր ընծայագիր ասել, որ հայ մարդը Մաթևոսյանի արձակը չճանաչելու իրավունք չունի։ Վաղարշակ Հորխմազյանն ասում է, որ Մաթևոսյանի արձակը թեև երկար տարիներ իր սեղանի գիրքն է եղել, բայց դրա մասին խոսելը դժվար գործ է։ Նա սահմանափակվել է միայն գրողի 80-ամյակի առիթով իր խոհերը թղթին հանձնելով։ Հատկապես ուզում եմ արժևորել, որ հայ կինոն թերի կլիներ առանց Հրանտ Մաթևոսյանի, պատկերացնում եք, մենք չունենայինք, մենք ենք մեր սարերը, ու այդ դերասանների խաղը անգամ գալիս է արժևորելու էլի Հրանտ Մաթևոսյանի այդ սցենարային վարպետություն արժեքը, նա մեզ հետ է դեռ լինելու երկար տարիներ, և եթե մենք սերունդների նկատմամբ մեր պարտքից խոսենք, ապա այդտեղ ժամանակն է պարտք մնացել Հրանտ Մաթևոսյանին։ Սենց մի բան ամդ կուսանցել, լավ մարդու տարիքը, որ գնում բարձրանում, ո՞նց են նրան շնորհ, ասում է շնորհավորում է, մարդը 90 տարեկան ա դարել, 100 տարեկան, ի՞նչն է շնորհավորում։ Երբ որ այդ տարիքը հլը հարցական ա, մարդու համար դա պարգևա թե պատիժ։ Ես կարծում եմ, որ շնորհավորանքի մեծ մասը բաժինանգնում նրա ծնողին։ Հիմի Հրանտի ծնողը հայ ժողովուրդն ա։ Եվ շնորհավոր Հրանտ ջան, 80-ամյակը, սա նշանակում է, ես իմ հայ ժողովրդին եմ նաև շնորհավորում, բոլորիս եմ շնորհավորում։ Գրող Վալերի Պարանյանն այն երջանիկներից է, ովքեր Մաթևոսյանին անձնապես ճանաչելու, ավելի նրա իմաստուն խորհուրդները լսելու հնարավորություն են ունեցել։ Դա այն ժամանակահատվածն էր, երբ Վալերի Պարանյանը դեռ նոր էր գրական աշխարհ մտել։ Գնացի իր անձնում, ուրիշ բան չկա։ Եվ այն ինչ որ ես նրան դռան վրա տեսա, ինձ վրա թողեց անջնջելի տպավորություն, ու սպիտակ ներկով ձեռագի մեծ տառերով գրած Հրանտ Մաթևոսյան, որ դուռը բացվեց, ես ներս մտա, բարևեցինք, նստեցինք, զրուցեցինք, տիկին վերջիկն էլ սուպ ուներ, այդ սուպն էլ կերանք իրար հետ, ու այդ զրուցի ընթացքում ես հասկացա, որ այդ դուռը սովորական դուռ չի, դրանով ոչ թե մի բնակարան բացվեց, այլ մի ամբողջ էպոխա։ Տպավորություններն ու հիշողությունները շատ են, հիշողության բոլոր դրվագներում Մաթևոսյանն առանձնահատուկ է իր մեծությամբ։ Սովետական միության ամենահայտնի գրողներից մեկը գալու էր, և Հրանտը այդ դիմավորողների խմբում ա եղել, թե նա տանից դուրս գալու բան տենց չուներ էլի, նա չէր սիրում հանդիսություններ այս կողմիկը, այն ժամանակը տենց էր, հետո ոնց էլ լավ չեմ կարա ասեմ, և այրոպորտում հանդիպում ա Կարեն Դեմիրճյանին, ավելի շուտ Կարեն Դեմիրճյանն էլ ա տեղելնում, որ պետքա դիմավորեն, ու թվում ա, որ հանդիպել են, պետի Հրանտը բարև էր, չէ, տենց մի բանը, Հրանտը չի բարև, ու ոչ մի բան, մարդ ա նայել այկել, ինքն էլ այկել, խմբի մեջ կանգնած են, մեկ է Դեմիրճյանը մոտեն ասում ա, բարև Հրանտ, ասում ա, այդ ա, ճանաչում ես ինձ, ստեղ կծոցի կար, էլի, խայտ կա մի փոքր էլի, բայց բարի խայտը, դու քո գրողին ճանաչում ես։ Ձևապաշտություն ու դրանից ծնված կեղծավորություն քծնանք, խորհրդային միության ժամանակաշրջանին բնորոշ ախտային սրանք, որոնք քանդում էին երկրի հիմքերը, ասում է Վալերի Պարանյանը, ու Մաթևոսյանի ստեղծագործություններում արտահայտվում էր այդ տագնապը։ Եվ Հրանտի ամբողջ գրականությունը, եթե ինձ ասեն մի բառով ձևակերպի ինչ էր անում Հրանտը, կասեմ տագնապ էր ինչ ես անում։ Նրա օգոստոսի հերոսները, այդ որ ոչխարենք գողացել և այլ, ասենք մի կինոյում, սենարիմ, ինչ մասն օգտագործվեց, ինչ չէ, մի ես պահին լավ չեմ հիշում, բայց այն, որ վերջում նրանցից մի մասը տեղափոխվեցին քաղաք, որ կարտոլի մեշոկի կողքին դաշնամուր էլ լինի, որ երեխեն նվագի, բայց արդեն, քանի որ գյուղացին խռովեց հողից, խռովեց գյուղից,
դնաց քաղաք այդ կարտոլն ու դաշնամուրն իրար կողքի դնելու, դա արդեն տագնապեր, տագնապեր, որ ինչ-որ մի վատ բան ա կատարվում։ Գրող Վալերի Պարանյանը Մաթևոսյանի արձակի մեջ իր համար հոգեարազատ մի քանի ստեղծագործություններ է առանձնացնում, որոնցից մեկը ծառերը պատմվածքն է։ Լավը չէ, զավակս, ոթիս, առաջնեկս, իմ հույսը, իմ թանկը, լավը չէ, մեջդ վերես չկա։ Քո պապ ու իմ հերիշխանը արնագույն պուճուր մի ձիուն էր, այնքան պուճուր, որ բանակ չէին տարել։ Ասում է, չարությունից պայթում էր, որ մի ձի իրենից առաջ էր ինքնում։ Հևում էր, թոքերը շխշխկում էին, քթերից կրակ էր թռչում, իր պուճուր տեղով տրաքում էր չարությունից։ Քո պապի պահած շունն էլ պիտի այդպես լիներ, նրա զավակն էր ու չափարի բանջարն էր, ու պապի օսն էլ պիտի այդպես լինեին։ Դու լավը չես։ Գրողի խոսքով այս գործն իր համար կտակարանային արժեք ունեցող ստեղծագործություն է։ Ու անընդհատ է հետս է թեմա։ Եթե խիղճ ունի, անընդհատ այդ պրոբլեմը իր հետ գալիս է։ Շատ հաճախ փոշմանացնում է կյանքը, որ խիղճ ունես, ինչի ունես։ Բայց կա նաև հակառակը, մեկ է տենում ես, որ չէ, բա որ չունե նաև։ Բա դու ով ես, եթե խիղճը հանես, դեն գցես, քո տակը ինչ ա, բա դու ով ես։ Իվերջո, դա շատ մեծ պոլեմիկա է, էլի։ Այդ խղճի բացակայությունը բերում ա նրան, որ մարդը ուժ ա ձեռ բերում, բայց չէ, խղճի բացակայությունը բերում ա նրան, որ այդ ուժը իմաստ չի գտնում։ Եվ ուժ ունենալ եմ ուզում, եւ ամաչում եմ լինել ուժեղ։ Տաթևիկ Ճուղուրյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։